Մենք երգում ենք հայերեն սիրված եւ գեղեցիկ երգեր։ Հաջորդ կատարումը կներկայացնի Անդրե, խնդրեմ։ Ես ուզում եմ ներկայացնել մի երգ, որը որ իրականում ներկայացնելու կարիք չունի։ Նա հավերժ է, նա եղել է, կա ու միշտ կլինի։ Կոմիտաս Հորովել, որը կկատարի այսօր Աբրահամ Խուբլարյանը։ Kashir, Kashir.
սիտ մատա Տանցն ամենախորը ձևով ասում քեզ բրավո այս աշխատանքի համար, որ տեսանք, որտեվ առաջին հայացքից ինչ որ մինիմալիստական վիճակ էր, քիչ վիճակ էր, բայց այդ քչի մեջ այնքան շատություն կար իրական, այնքան խորը բան կար։ Ես նույնիսկ մտածում էի, որ այս ամեն ինչից դուրս նույն երաժիշտների հետ, նույն գործով ուղղակի գնանք ինչ որ մեր հին վանքերից մեկում, վանքի հենց բնական արձագանքի մեջ էս ամեն ինչը կատարեք ու նկարեք, ֆանտաստիկ մի բան կլինի, էլի։ Ուղղակի դի ղեկավարը մտած, ես չեմ կարող ամեն ինչ անեմ, Աբրահամ ջան, ես ինձ էլ հասկացեք, ես չեմ ժամանակ չունեմ։ Բայց բրավո, հալալա, շատ լավն էր։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր կատարման ժամանակ ես մտածեցի, թե ինչքան գեղեցիկ, ինչ հարուստ երաժշտական աշխարհ ունի մեր հայոց երգը, եւ ապրեք դուք, որտեվ դուք որպես համ ասպետ, համ Մխիթար Սպարապետ, համ Դավիթ Սասունցի, համ չգիտեմ ինչ, այդ շատ հավակական մի կերպար եք ներկայացրել, համ երգի մեջ, համ այդ ուժը ամեն ինչը կար, եւ շատ համահունչ, շատ ապրեք։ Շնորհակալ եմ շատ։ Իսկապես եզակի ու տաղանդավոր ազգ ենք, ունենք անսահման գեղեցիկ մշակույթ, որը ցավոք սրտի աշխարհում շատ-շատ տեղերում դեռ չգիտեն։ Ու քո նման մասնակիցների շնորհիվ ես վստահ եմ, որ աշխարհը դեռ կիմանա մեր հարուստ մշակույթի մասին։ Շնորհակալություն, Աբրահամ ջան։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ երաժիշտներին, դուդուկահարներին, որոնք որ ուղակի այսպես մեզ բարձրացրեցին տիեզերք, Նորայրին Գափոյան եւ մնացած տղաներին քեզ եմ շնորհավորում, որովհետեւ այդքան էլ հեշտ չէր Աբրահամին ինտեգրել իր սիրած ոճից, հա, իր այնինչ որ ինքնա նախընտրում բերել դեպի այստեղ, բայց արի ու տես, որ այդ մտավախությունները զուրային, որովհետև այսպես դու միշտ պիտի հավատաս ինքդ քո ուժերին, պիտի հավատաս, որովհետև այս երաժշտությունը, այս ամեն ինչը մեր գեների մեջ է, դու ներկայացրեցիր քո տարբերակով, որը որ շատ գեղեցիկ էր, շատ-շատ, իսկապես Գարիկը նշեց, շատ ճիշտ նշեց այդ մեղմությունը, որովհետև մենք սովոր ենք այս երգը, ես ինքս էլ եմ շատ կատարել, բայց ավելի դինամիկայով այսպես, բայց դու ավելի խաղաղ երգեցիր եւ շատ գեղեցիկ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Ավելի բարձր ծափարենք Աբրահամ Խուբլարյան։ Աբրահամ ջան, ասած անգամ
թվաց թե ինչ-որ բան քեզ խանգարում էր։ Այսօր օգնել եմ մի բան, օգնել եմ ընտրությունը երկի, որ այն երկն է ընտրվել, որը ինձ ավելի մոտ է հոգով։ Ճիշտ է, ժանրը ուրիշ է, ղեկավարած նշեց, բայց դա մեր մեջ է, դա մեր հայ ազգի մեջ է, եւ իմ խոսքը հասավ մարդկանց հոգիներին իմ կարծիքով։ Աբราհամ Խուբլարյան, նրա հերթական համարը 09։ Ես հիշեցնեմ քվեարկության կարգը։ Հիվասել եմ տեսի, Բիլայնի, Յուքոմի և Ղարաբաղ տելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10-55 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Կարող եք նաև քվեարկել Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջից, ինչպես նաև X-Factor նախագծի Facebook-յան էջից։ Աբราհամ Խուբլարյան, հերթական համարը 09, ծափարենք և շարաբարենք։